szarajuk, hvor կասկածում եմ բազայից ծառայողի մասին ախոսքը դիմի քաղաքացիության մեջ, դա արդեն քանի ամիս է դատավարությանը չի ներկանում, քանի որ ռուսական կողմը անվտանգության երաշխիքներ է պահանջում նրան դատարան ներկայացնելու համար։ Քինքին ծանոթ եք և ձեզ համար հասկանալի է ձեր ռուս գործընկերները ինչ երաշխիքներ են պահանջում։ Այս հարցով բանակցությունները շարունակական ընթանում են։ Այս պահին վերջնական ինֆորմացիան չեմ տիրապետում, բայց ընդհանուր տեղյակ եմ, որ բանակցություններ են ընթանում, որ այդ բոլոր երաշխիքները լինեն և խնդրին լուծում տրվի։ Նման երաշխիքի պահանջը ընդունելի է որտեղ հիշեք, ռուսական կողմը, երբ որ պահանջում է անվտանգության երաշխիք, ամբաստանյանին դատարան ներկայացնելու համար։ Խնդիրը ես համոզված եմ, որ շուտով լուծում է ստանալու, բարձրացած բոլոր հարցերին էլ պատասխան կտան։ Ես համոզված եմ, որոշակի խնդիրներ կան, որոնք դեռ լուծում չեն ստացել, բայց համոզված եմ շուտով կստանա։ Ովքեր են բանակցում, ինչ բանակցությունների մասին է կարող մանրամասն ես պան ես չեմ կարող խոսել, եթե դրա համար անհրաժեշտություն լինի, ինֆորմացիա կտրամադրվի։ Պան Գրիգորյան, կառավարության ուստում խոսվեց, որ հնարավոր է առաջիկան վերանայվեն նաև սահմանները, ռեժիմը սահմանելու կարգը փոխելու, մոտավորապես ժամկետներ հստակ են, թե երբ է այդ հարցը վերանայվելու։ Կնեք նորից Իրանի հետ սահմանի։ Ամեն ինչ կախված է, թե կորոնավիրուսի տարածումը և դրա դեմ պայքարը հարևան երկրներում ինչպես կընթանան։ Գիտեք, որ այսպես ասած ամենօրյա ռեժիմով իրավիճակը փոխվում է և ընդհանուր առմամբ Հայաստանում իրավիճակը կարելի ասել բավականին բարձր մակարդակի անվտանգության տեսանկյունից, պարոն Թորոսյանը կառավարության նիստի ընթացքում զեկուցել է, թե ինչ իրավիճակ է, և համոզված եմ, որ եթե տեսնենք, որ իրավիճակի փոփոխություն կա նաև հարևան երկրում, ապա որոշում կկայացվի փոփոխություններ կատարելու։ Կառավարությունը երբ է նաև անդրադառնալու այն հարցին, թե տնտեսական ինչ խնդիրներ առաջացան այս ընթացքում կապված և սահմանային ռեժիմի փակման և հասարակական հիվանդության։ Որոշակի ժամանակ է պետք, ես կարծում եմ, որ երբ որ բոլորս կանցնենք այս բոլոր պետությունները, այսինքն հարևան պետությունները և նաև այն երկրները, որտեղ դա առաջացել են, որովհետև սկզբնական աղբյուր եղել է Չինաստանում, բնականաբար Հայաստանը ունի նաև տնտեսական կապեր Չինաստանի հետ, դա գլոբալ ազդեցություն ունեցել և կարծում եմ, որ դրա գնահատականը պետք է լինի պայքարը այդ վիրուսի դեմ հաղթահարելուց հետո։ Պարոն Գրիգորյան, վարչապետը օրերս իրավապահ համակարգի ղեկավարների հետ հանդիպման ժամանակ նշեց, որ համակարգի վերինողարկներում եղել են դավաճաններ և հիմա ինքը վստահ չի կարող պնդել, որ այդ դավաճանները չկան, ում մասին է խոսք, ովքեր են այդ դավաճանները և ինչ է պետք, որպեսզի այդ ինչն է խանգարում, որ այդ դավաճաններից հետհեղափոխական իշխանությունը չի ազատվում։ Եթե կոնկրետ անուններ տալու անհրաժեշտություններ, վարչապետը հենց այդ ընթացքում դրա մասին կխոսեր և ընդհանուր առմամբ համակարգի ներսում պարբերաբար լինում են այնպիսի դեպքեր, որ չի կատարվում հեղափոխության պահանջներին համապատասխան քայլեր և ցանկացած դեպքում, երբ որ դրանք հստակեցվում և բացահայտում են, որոշումները համապատասխան կայացվում են։ Բայց մենք իրական փոփոխություններ չենք տեսել, պարոն Գրիգորյան, միայն իշխանությունները բավարարվում են, ժամանակ առ ժամանակ հայտարարություններով, որ կան դավաճաններ, այն հայտարարություններով, որ պետական համակարգը դիմադրում է հեղափոխության, այս հայտարարություններից զատ ինչ եք անում, որպեսզի դավաճաններ չլինեն։ Գործնական քայլեր բազմաթիվ քայլեր են մինչև այսօր կատարվել, կառավարման համակարգի տարբեր տեսակի փոխումներից սկսած մինչև որոշումներ, որով օրինակ եղել է մարդիկ, որոնք այլևս չեն աշխատում, դրանք բոլորը հենց այդ նպատակին ծառայում։ Դավաճանները են, որ չեն աշխատում։ Որպեսզի իրավական գործընթացը արդյունավետ լինի, մենք պետք է ունենանք անկախ դատարան, իսկ անկախ դատարանի հարցը դեռ լուծված չի, ես հուսով եմ, որ ապրիլից հետո այդ հարցն էլ կլուծվի և այս հարցերի պատասխաններն էլ կունենանք։ Ինչի մասին է խոսքը, ինչ քաղաքացին, ինչ մտահոգվելու առիթում։
Քաղաքացին այս պահին մտահոգության տեղի չունի, որովհետև ԱԱՀ-ն արդյունավետ աշխատում է, ցանցերը, որոնց մասով կասկածներ կան, կային, բացահայտված են, եւ այս պահին ես հավելյալ ինֆորմացիա ինչ ԱԱՀ-ը տնօրենն ասել չեմ կարող տալ։ Անգլիկայան ասեցիք, նրանք այլևս չեն աշխատում դավաճանների մասին, երբ խոսեցինք, ասացիք նրանք այլևս չեն աշխատում համակարգում։ Վերջերս տեսանք, որ պաշտոնանք եղավ ոստիկանապետը, ԱԱՀ տնօրենը, արդյոք նրանց էի ակնարկում, թե ոչ։ Ես այս դե մի քանի ամիս առաջ։ Ես այս պահին անուններ չեմ տա։ Այսքանը։ Ձեր իշխանություններ խոսում բաց և թափանցիկ կառավարման մասին, որ հեսա գալու եք և զարմանալու եք, ինչ կան բաց թափանցիկ եք։ Մեր կառավարության չափ բաց և թափանցիկ, եթե ընդհանուր գլոբալ ենք խոսում, ես կարծում եմ որևէ ցե կառավարություն չի եղել, եթե նայեք կառավարության նիստերից սկսած վերջացրած բոլոր գործողություններով թափանցիկության մակարդակը եւ նույնիսկ հասարակության ներգրավվածություն, դե դուք ընդհանրացում եք, ես ընդհանրական ասում եմ, որ այս կառավարության չափ բաց եւ թափանցիկ որևէ ցե կառավարություն Հայաստանի Հանրապետություն չի եղել, եւ նույնիսկ կարող եմ մի բան էլ ասեմ, փորձեք դա անել, տեսնեք այս կառավարությունը եւ կառավարության ղեկավարը իր կառավարման ընթացքում ինչքան երևի տերաբայթերով ինֆորմացիա է հասարակությանը տրամադրել, հա, Facebook-յան լայվերով սկսած, հարցազրույցներով վերջացրած, դրանք բոլորը թափանցիկության ցուցանիշներ են։ Շնորհակալություն։